Սյունիքում, օրինակ, Արցախում ավելի այսպես ծանր հագուստներ ենք ունեցել, ելնելով լեռնային այդ ամբողջ մտածողությունից, բայց օրինակ Արարատյան դաշտում ավելի թույլ տարազներն են բան եղել, ավելի աչքի զարնող են եղել, բայց օրինակ Երևանի տոնական տարազը շատ գեղեցիկ է, օրինակ Երևանի տոնական տարազը։ Սասնա տարազները շատ հետաքրքիր են իրանց լեռնեցուն հատուկ այդ մորթիներով, բաներով, սենց ամբողջ իրենց աքսեսուարներով շատ հմայիչ, շատ ազդեցիկ են։ Ընդհանրապես մեր տարազային մտածողությունը, օրինակ ես տարբեր աշխարհի տարազների այսպես համեմատական առումով ասեմ, շատ եմ ուսումնասիրել։ Բոլոր աշխարհի տարազները շատ գեղեցիկ են։ Նրանք էլ ունեն իրենց տարազային նախշազարդերը, գունային սիմվոլները, ինչպես մենք ավելի շատ այդ տարազների մեջ ընտրում ենք նռան գույնը, ծիրանագույնը, բաց կապույտը, ինչպես նաև տարբեր գույներ, որոնք նաև մեր մատենագիտության հրաշալի մանրանկարչության մեջ են ամրագրված, միջնադարյան այսպես մանրանկարչության մեջ։ Ես գտնում եմ, որ այն տարազը, որը մենք իսկապես կենցաղում ենք հագել, այդ տարազով դուք չեք կարող բեմական, ուրեմն պարային հագուստը ձևավորել հենց այդ մտածողության մեջ։